ԿՊ-ին մերժած Գյումրիում ինչպես է պատմաքաղաքական հեղափոխություն անելու քաղաքական այդ ուժի առաջնորդը, որ այդպիսի խոստում է տվել անցած շաբաթ Հանրապետության երկրորդ քաղաքում։ Գյումրիում հեղափոխություն տեղի չի ունեցել։ Գյումրին հեղափոխություն արդեն արել է, թիմ ընտրություններում 30,000 քվե տալով ընդդիմությանն ու իշխանազրկելով ԿՊ-ին։ Փաշինյանին հակադարձում են գյումրեցիները։ Նրանք մեղմ ասած վերապահումով են ընդունում վարչապետի անպագորգոր հայտարարությունները։ Իր բոլոր ասածներին միշտ պետք է շատ մեծ վերապահումով մոտենալ, որովհետև Արցախը Հայաստան էր եւ վերջ, արագաչափերը պետք էր հանել, կարմիր գծերից հրաժարվել եւ այլն։ Ձևերված էին Գյումրու վրա, Գյումրին մեժեց, այդ մինչև հիմա էլ իրենք այսպես ասած չեն մարսում։ Իրենց հեշտական պահվածքն է, որ այստեղ ցույց տան, թե հələ կարող են ինչ-որ բան Գյումրիում անել։ Լեննագանցիների հետ նման տոնով եւ ոճով խոսելը խորհուրդ չեմ տալիս, որովհետեւ միշտ տեսել ենք համապատասխան արձագանքը եւ ընդրություններին հետեված գործողություններն ու պատկերը։ Ընդհանրապես քաղաքական շոու է, թող շարունակեն նույն տեմպով, դրանց վերաբերում ենք ամբողջ թիմով հումորով, ծիծաղում ենք եւ անցնում առաջ։ ԿՊԱ-ականները դեռ չեն հաշտվում Գյումրիում ընդդիմադիր ուժերի համախմբման աննախադեպ փաստի հետ։ Եթե ի սկզբանե այդ նույն քաղաքական ուժերը հայտարարեին, որ իրենց ձայնը տալիս են Վարդան Ղուկասյանին, ես վստահ եմ, որ իրենց ընտրողները այդքան շատ չէին քվեարկի այդ ուժերի օգտին։ Համապետական ընտրություններում Գյումրիի սցենարը չի կրկնվելու, անհոգնել կրկնում են ԿՊԱ-ականները։ Այո, Գյումրի 2 չի լինելու։ Գյումրիի ավականուն դիմադիր ուժերը քարոզչական տրյուկ են համարում Փաշինյանի Գյումրիում արած հայտարարությունը, թե ԿՊ-ի նշածողը առաջիկա ընտրություններում 65% քվե ստանալն է։ Շատերին դա հիշեցնում է «Ինչքան ուզենք, այնքան կխփենք» չարաբաստիկ նախադասությունը։ Ակամայից հիշեցրեց «Ինչքան ուզենք, այնքան խփենք» է եւ դրան համարժեք գյումրեցին պատասխան տվել է։ Այս անգամ եւս կդա եւ բոլորս ականատես կլինենք։ Երազելը այդ կանել վատ բան չի, այդ 65+-ով թող երազեն, դա երազանք է լինելու։ Հայ ժողովրդի գլխին 7 տարում մի քանի պատերազմ բերած ԿՊ-ն ասում է, թե իր խաղաղության օրակարգով է շահել մարդկանց վստահությունը։ Մարդիկ ցանկանում են միշտ մեզ սատար լինել, նեցուկ լինել եւ կողմեն ամենակարևորը խաղաղության օրակարգին, որը մեր իշխանությունը բերել է։ Խաղաղությունը նաև հոգեկան խաղաղության մասին է, եթե դու խաղաղության մասին ես խոսում, ու նաև մեր շուրջը խաղաղության մասին է, նաև ներքաղաքական խաղաղության մասին է։ Դու չես կարող անընդհատ գոռալ, որ դու խաղաղություն ես բերել քո սահմաններից դուրս, բայց քո երկրի ներսում մարդիկ խաղաղ չլինեն։ Գյումրին պատմականորեն ընդդիմադիր քաղաք է, միշտ իր տեղը ցույց է տվել տոկոսներ խփող իշխանությանը, նկատում են ընդդիմադիր ուժերն ու համոզմունք հայտնում, որ այս անգամ էլ գյումրեցին վճռական է, բարոյական ապտակ հասցնել իշխող ուժին։ Երկրաշարժից մոտ 4 տասնամյակ անց դեռ ժամանակավոր տնակներ ունեցող քաղաքին դժվար է կերակրել պերաշկի կուկուռուզ քարոզչությամբ։ Ալեքսանդր Սարգսյան, Խաչատուր Գևորգյան, Հայլուր։